Բարեցեք։ Հիմա ես խոսում եմ մի խումբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ակտիվիստների անունից։ Մեզ համար այս պահին ակնհայտ են մի քանի փաստեր։ Փետրվարի 18-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց ընտրական իրավունքի միջոցով հստակ ոչ են ասել գործող հանցավոր համակարգին։ Հայաստանի Հանրապետության ընտրող քաղաքացիների մեծամասնությունը իր ձայնը տվել է Ռաֆի Հովանիսյանին, նրա վրա դնելով իրենց ձայներին տեր կանգնելու պատասխանատվությունը։ Բազմաթիվ ընտրական տեղամասերում լինելով դիտորդներ, մենք ականատես ենք եղել, թե ինչպես են կեղծվել ընտրությունները։ Հետևաբար մեր խորին համոզմամբ այս ընտրության պաշտոնական արդյունքները չեն արտացոլում ժողովրդի իրական կամքը։ Թեպետ մենք որպես քաղաքացիական ակտիվիստների խումբ չենք եղել որևէ քաղաքական թիմի մաս, խմբով չենք սատարել որևէ թեկնածուի, և մեզանից բնավ ոչ բոլորն են իրենց ձայնը տվել Ռաֆի Հովանիսյանին, այսօր մեր խումբը պաշտպանում է այն բոլոր քաղաքացիների քվեն, ովքեր իրենց ձայնը տվել են նրան կազմելով մեծամասնություն։ Մենք, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, վերցնում ենք ընտրության իրավունքը պաշտպանելու պատասխանատվությունը մեզ վրա, ինչպես պաշտպանում ենք զինվորի կյանքի իրավունքը բանակում և պայքարում ենք արդարադատության կայացման համար, ինչպես պաշտպանում ենք հանրային տարածքը և հանրային շահը Մաշտոցի պուրակում, ինչպես Թեղուտում պայքարում ենք հանուն սոցիալական արդարության, հանուն հանրային ունեցվածքի և առողջ ու բարեկեցիկ միջավայրում ապրելու մարդու իրավունքի։ Այս բոլոր պայքարների ընթացքում մենք առաջնորդվել ենք բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված մեր իրավունքներով։ Այս պայքարում են շարունակելու են կրել մեր որդեգրած արժեքներն ու սկզբունքները, իրավունքի գերակայություն, հանրային բաց և թափանցիկ քննարկումներ, բոլոր ցանկացողների ներգրավումը որոշումներին, չընդունելով որևէ փակ որոշում, պայմանավորվածություն կամ գործարք։ Մեր առաջին գործն արդեն արված է։ Մենք մերժել ենք ԵԱՀԿ-ի ընտրությունների վերաբերյալ իրականությունը չարտացոլող հաշվետվությունները, ընտրության հաջորդ օրն այդ մասին հայտարարելով իրենց իսկ ասուլիսի ժամանակ։ Չնայած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վկա են եղել և արձանագրել են բազմաթիվ խայտառակ ընտրակեղծիքներ և ընտրախախտումներ, միջազգային դիտորդները շարունակում են լեգիտիմացնել կեղծված ընտրությունները, դրանով ոտնահարելով իրենց իսկ որդեգրած ժողովրդավարական արժեքները և կիրառելով երկակի ստանդարտներ։ Նման արժեքները տեղ չունեն մեր պետությունում։ Մենք գտնում ենք, որ պետք է չեղյալ համարել կեղծված ընտրությունների արդյունքները և անցկացնել նոր ընտրություններ։ Մենք կկենտրոնացնենք մեր ամբողջ ռեսուրսը արդար ընտրությունների կայացման համար։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա օրինական ճանապարհով ընտրված նախագահ։ Անկախ քաղաքացիական դիրքորոշումից, կատարած ընտրությունից, ուսակցական պատկանելությունից, անձնական հակագրանքներից կոչ ենք անում բոլոր քաղաքացիական նախաձեռնություններին, ուսակցություններին, նախագահի թեկնածուներին, անհատներին, մի խոսքով Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին միավորվել հանուն արդար ընտրությունների։ Միաժամանակ հորդորում ենք բոլոր քաղաքացիներին, հատկապես երիտասարդներին և ուսանողությանը, հանդես գալ ուղղակի քաղաքացիական անհնազանդության խաղաղ գործողություններով, իրականացնելով գործադուլներ և դասադուլներ, պահանջելով չեղյալ ճանաչել ընտրությունների արդյունքները։ Մենք չենք ճանաչում և չենք ընդունում որևէ հերոս կամ փրկիչ։ Մենք հավատում ենք և ընդունում ենք միայն քեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որովհետև դու ես իշխանության կրողը և դու պիտի տեր լինես քո ձայնի իրավունքին։